Գորշիշինը գանցակմետը սամինիստրո սապատրոլու պոլիցիս դեպարտամենտիս թանամ շոմլեպմամ ձոլ կալպատոնեպս կալթա սերտաշորիսոտղ է մի ուլոցես տայգուլեպի գադասցեստա ու սապրտղով գզավրովա ուսուրվես։ Կալթա սերտաշորիսոտղ Սապատրոլու պոլիցի սախելիտ գիլոցավտ ռամարձ դա գիսուրոց արմատևեց, դա կետին գզավրուբաս։ Պատրոլի սպետորը լիվան կակաշույլի։ Համարձ հավարձ այս արիտ։ Սապատրոլու պոլիցի սախելիտ գիլոցավտ դեման դել դղես, դա գիսուրոյպտ Հիլոցավտ, ռոամարձ, վրավաստայես սարիտ, դա գիսուրույպ ուսավտքոն գզավրում աս, ագա ձանդեղոտ ես, էթիլի գզավրում աս։